Baba կանչ մի հանդիպում։ Մի քանի զանգ ու ես էլի խելագարվում եմ։ Ինչ ես անում ան։ Պատ ռոմանտիկ ու սիրուն վայր ես ինքը։ Կարո՞ղ գախնի ժամադրությանս։ Ինչ ես անում ստերեմը։ Մեր այնօրվա խոսակցությունից հետո Սոնան է հայտնվել։ Ես կգտնեմ Վարամը։ Ես դրան կբերեմ քո մոտ։ Հավատում եմ։ Սա դեռ իսկ վերջին շանսն է։ Գտար ինչ որ մանր գալիս։